Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգվույն Սրբո ամեն։ Թագավորներու առաջին գիրք 13-րդ գլուխ Բادرազմ փղշտացներուն թեմ։ Երբ այս բաները եղան, Սավուղ մեկ դարվան թագավոր էր։ Երբ Իսրայելի վրա 2 տարի թագավորություն հրաձեր, Սավուղ Իսրայելեն 7000 մարդ ընտրեց իրեն համար։ 2000-ը Սավուղի հետ Մակմաս ու Փեթելի լերն էին, իսկ 1000-ն ալ Հովնաթանի հետ Փենյամինի քապահան էին։ Մնացած ժողովուրդը ղրգեց ամեն մարդ իր վրանը։ Հովնաթան քապայի մեջ եղող փղշտացներուն բահագազորքը զարգավ ու փղշտացները լսեցին։ Այն ադեն Սավուղ ամբողջ երկրի մեջ շեփոր հնչեցնել դվավ ըսելով. «Եբրայցիները թող լսեն»։ Ամբողջ Իսրայելը լսեց, թե Սավուղ փղշտացներուն բահագազորքը զարգավ եւ Իսրայել փղշտացներուն արչեւ ադելի եղավ։ Ժողովուրդը քաղաքաղայի մեջ Սավուղի կով հավաքվեցավ։ Փղշտացներն ալ հավաքվեցան, որբեսի Իսրայելի թեմ պատերազմին։ Անոնք 30,000 գարկ ու 6,000 ցիավոր ունեին, եւ ժողովուրդը ծովուն եզերքը եղող ավազին չափ շատ էր։ Անոնք բարձրացան ու Փետավանի արևելյան կողմը Մակմասի մեջ փանագեցան։ Իսրայելացիները տեսան, թե դակնաբի մեջ կգտնվին, քանի որ ժողովուրդը ջնշված էր։ Ժողովուրդը քարայրներու, թուփերու, ժայռերու, աշտարակներու եւ քուփերու մեջ բահվեցավ։ Եբրայցիներեն ոմանք հորտանանեն անցնելով քաթի ու քաղաքի երգիրը կացին, բայց Սավուղ թեր քաղաքաղայի մեջ էր եւ ամբողջ ժողովուրդը թողալով անոր գհետևեր։ Ան Սամվելի որոշած ժամանակին չափ 7 օր սպասեց, բայց Սամվել քաղաքաղա չեկավ եւ ժողովուրդը անոր կովեն ծրվեցավ։ Ուստի Սավուղ ասավ. «Ողջագեզն ու խաղաղության զոհերը ինձի մոտեցուցեք» եւ ինք մատուցանեց ողջագեզը։ Երբ ան ողջագեզը մատուցանել ավարտեց, ահա Սամվել եկավ։ Սավուղ դուրս ելավ զայն թիմավորելու եւ բարևելու։ Սամվելը ասավ. «Ինչ ըրիր»։ Սավուղ ասավ. «Դեսա թե ժողովուրդը իմ կողես կծրվի, թունքու որոշած օրերուտ մեջ չեկար ու փղշտացները Մակմասի մեջ հավաքված են եւ ասի. փղշտացները հիմա ին վրաս քաղաքաղա պիտի իջնեն, բայց ես դիրոջ արչեւ բաղադած չեմ, ուստի համարցակելով ողջագեզը մատուցանեցի»։ Սամվել ասավ Սավուղի. «Անմիտ եղար դիրոջ քո աստուծույթ քեզի հրամայած բադվիրանը չբահելով, քանի որ հիմա դերը քու թագավորությունդ հավիտյան պիտի հաստատեր Իսրայելի վրա, բայց հիմա քու թագավորությունդ հաստատ պիտի չլա։ Դերը իրեն համար իր սիրտին համացայն մարդ մը կփնտրե, որ դերը առաջնորդ պիտի նշանակե իր ժողովրդին վրա, որովհետև թուն դիրոջ քեզի բադվիրած հրամանը չբահեցիր»։ Ապա Սամվել կանգնեցավ ու քաղաքաղային Փենյամինի քապահան գնաց։ Սավուղ իր կով գտնվող ժողովուրդը թվարկեց 600-ի չափ մարդ կար։ Սավուղ անոր որդին Հովնաթան եւ անոնց հետ գտնվող մարդիկը Փենյամինի քապահան կգենային, իսկ փղշտացներուն փանագը Մակմասի մեջ էր։ Փղշտացներու փանագավայրեն 3 չոգատ ավարարու ելավ։ Մեկ չոգատը թեպի Եփրայի ջամփան Սավուղի երգիրը ուղվեցավ, չոգատը թեպի Փեթորոնի ջամփան ուղվեցավ, չոգատ մնալ թեպի Անաբադը ուղվեցավ ու Սեփոյիմի ծորը նայող սահմանին ջամփան բռնեց։ Իսրայելի ամբողջ երկրի մեջ թարփի մը չեր գտնվեր, քանի որ փղշտացները ըսեր էին. «Եբրայցիները սուր կամ նիզակ թող չշինեն»։ Բոլոր իսրայելացիները փղշտացներուն երգիրը գիչնեին, ամեն մեկը իր խոփը, փրիչը, դաբարն ու պահը սրելու համար։ Սակայն խարդոցներ ունեին պահերուն, փրիչներուն, երաժանիներուն եւ դաբարներուն համար ու խթանները շտկելու համար։ Հետևաբար պատերազմին օրը Սավուղի եւ Հովնաթանի հետ եղող ամբողջ ժողովրդին ցերկը սուր կամ նիզակ չեր գտնվեր։ Միայն Սավուղի ու անոր որդին Հովնաթանի քով գտնվեր։ Փղշտացներու բահագազորքը դուրս ելավ թեպի Մակմասի գիրջը։ Փառք քեզ Տեր Աստված մեր։ Ամեն։